4 հոգի շտապողության մեքենան է տեղափոխել, 2 հոգի տարբեր ժամին ինքնական ներկայացել են հիվանդանոց։ 6 հոգի ընդհանուր 6 հոգի է եղել, այո։ Պողոսյան Վարդևան հրայրի որս քթի ձախակ նախաչու սալջարդ վերքերը ձախ ուսահոդի եւ աշտիական շրջանի փափուկի սվածների սալջարդը ստացել։ Մելիքսեցյան Գարիկը ձախ հոնքի շրջանի սալջարդ վերքը ստացել։ Նիկողոսյան Հարութը աջ հոնքի եւ ստորակնակապճան շրջանի սալջարդ վերք։ Նիկողոսյան Լյովան ձախ ազդեստորին երրորդականի առաջային մակերեսի քերծվածք։ Սահակյան Սեյրանը աջ սրունքի ստորին երրորդականի քերծվածք։ Եվ Աբովյան Համլետը աջ բազկին ներսային մակերեսի արնոզեղում։ Արնոզեղում նա պնդում է, հետո նա ասում է, որ կրակել են, ես փախել եմ։ Փախելա կարող անգելա, դրա հետևանքով ըստ իրա, ես չգիտեմ։ Թեթև արնոզեղում էր այս հատված։ Միայն դա։ Հա, այո։ Բայց պնդում է, որ ինքը ունի իրավունք։ Այո։ Չէ, հետո ես իրան բացատրեցի, նա հասկացա։ Բայց նա ասում է, ինձ վրա կրակել են, ես փախել եմ։ Ասի դա քննչական գործ է, պատասխանատու չեմ եմ գործյանը։